զարգացումներին Արմեն Մոսյանի հետ կապված ուշադրին այսպես շատ հանցիկ, Արցախի կնոջ դերակատարությունը երեխաների ներկայությամբ պետք է շատ հանցիկ անցավարան տրամներ տալու, դուք եղել եք մի եւ գնահատական տվեք համի այս աշխատանքի, որ քաղաքական դեպքերին Փաշինյանը շատ Տեսեք, ես չեմ տեսել իրականում նրա հայտարարությունը, բայց ես ասեմ, ես ինչ կանեի։ Ես անմիջապես կդիմեի համապատասխան պետական մարմիններին վերահսկողության մեխանիզմ կսահմանեի եւ կդիմեի, որպեսզի Նիկոլ Փաշինյանին ենթարկեն պատասխանատվության։ Մի անգամից կարժանացնեի նրան հասարակական ամոթի ու պարսավանքի, մարդու իրավունքների պաշտպանի ուժով եւ նրանից կպահանջեի պարզաբանումներ, ավելին նաեւ միջազգային զեկույց անհապաղ կկազմեի, կներկայացնեի եւ նաեւ ցույց կտայի, որ Նիկոլ Փաշինյանը սրանով տարածում է ատելություն, որ Նիկոլ Փաշինյանը սրանով պառակտում է նորից մեր հասարակությունը, որ Նիկոլ Փաշինյանը սրանով նորից էլի լարվածություն է առաջացնում, նախընտրական գործիք է օգտագործում եւ հատուկ նաեւ կշեշտադրեի, որ այստեղ կնոջ վրա կնոջը նվաստացնելու փորձեր են նաեւ արվում եւ գիտեք ինչ Ես կարծում եմ, տեսեք, այս միջադեպի հետ կապված մի բան եմ ուզում ասել։ Նայեք, իրականում Նիկոլ Փաշինյանը, որ նվաստացման փորձից հետո, որը չստացվեց եւ կարծում եմ, ներողություն խնդրեց ՍՈՒ-ն եւ նրանք փորձեցին հետո դիսկուրսը փոխել ամբողջը Արցախի նորից էլի արցախցիներ, որ ասում է հայաստանցիները ձեզ բերել են գումար են տվել, չէ, էլի մտավ այդ իր բանի ատելություն սերմանող այդ օրակարգի մեջ։ Իմ կարծիքով նրանք հույս ունեին, որ դրանից հետո արցախցի, հայաստանցի անելով իրենց օգտին բերել այս դիսկուրսը դուրս բերել։ Դրա համար մենք դրանից բացի այստեղ շատ կարևոր է նրա բացահայտել ամբողջական արմատները նրա նարատիվների։ Տեսեք, նա ամեն օր քարոզում է սրտիկ ու պաչիկ, չէ՞։ Սրանով ամբողջը ցույց է տալիս, որ այ մարդը ինչ սրտիկ ու պաչիկ, այս մարդը հենց հնարավորություն ունենա, տեսեք ինչ օրիա հասցնում բոլորին։ Ոչ միայն անպաշտպան կնոջը եւ երեխային կարող է ոչ միայն նրա իրավունքները չի պաշտպանում, այլ անամոթաբար ահաբեկում է այդ մարդկանց։ Այսինքն այստեղ նրա իրական վերաբերմունքն է նրա քաղաքացու նկատմամբ, իրական վերաբերմունքն է հայ կնոջ ու երեխայի նկատմամբ, իրական վերաբերմունքն է այլ նաեւ այն արժեքների, որ կա։ Այսինքն շատ կարեւոր է, որ մենք սա էլ երբեք չմոռանանք, այսպես սա շեշտադրել։